Թատրոնում ամենից թանկն ու արժեքավորն այն հույզերն են, որոնք գալիս են սրտից, ներշնչումից և ոգևորությունից։ Հույսի կամուրջ թատերախումբը շուրջ 20 տարի առաջնորդվում է այդ խոսքերով, մեկ ու մյուսից գունեղ ու ամենակարևորը անկեղծ ներկայացումներ նվիրում իր հանդիսատեսին։ Ամեն անգամ նոր գործ սկսելուց առաջ պատանի դերասանների հույզերն ու ապրումները համակում են ռեժիսոր Արմեն Բարսեղյանին։ Դեռ նոր ենք սկսում կարդալ բեմականացումը, քննարկել դերերը, երեխաների անմիջական արձագանքից հասկանում ենք տեքստի ստացված ու թերի կողմերը, ասում է ռեժիսորը։ Ամենասկզբի ներկայացումը, երբ որ երեխաները բեմ բարձրացան սայլակներով, քայլակներով ու տարբեր խնդիրներով, հանդիսատեսը ներկայացում չէր նայ, ոչինչ չէր լսում, ուղղակի տեսանի շատ հուզված, լացելով, աչքերը սրբելով դուրս էին գալիս։ Ու մի տեսակ, քանի որ մենք էլ մեջն ենք, արդեն սովոր ենք այդ ամենին, մենք այդ երեխաներին նայում ենք այնպես, ինչպես կնայենք ոչ հաշմանդամ երեխաներին, մեր համար դրեցինք նպատակ, որ հասնենք նրան, որ ներկայացումները լինեն ոչ թե լացելու համար կամ հուզվելու համար, այլ լինեն, որ երեխաները ցույց տան իրենց կարողությունները եւ եկող հանդիսատեսը ոչ թե երեխայի վիճակը տեսնի, այլ երեխայի խաղը տեսնի։ Ու փառք Աստծո, պիտի հպարտորեն ասեմ, որ այսօր արդեն հաղթահարված է դա։ Գաղտնիք չէ, որ մեր շատ մշակութային հաստատություններ, այդ թվում նաև թատրոններ, հարմարեցված չեն հաշմանդամություն ունեցողների կարիքներին։ Այդ հանգամանքով պայմանավորված հույսի կամուրջ թատերախումբը չի կարող հյուրընկալվել ամենուր։ Բացառություն են տիկնիկային և կամերային երաժշտական թատրոնները, որոնք ամեն անգամ գրկաբաց հարկ են դառնում հույսի կամուրջ թատերախմբի և նրա մեծաթիվ հանդիսատեսների համար։ Հույսի կամուրջ հասարակական կազմակերպության թատերախումբը գործում է 1997 թվականից։ Սկզբում այն իր առջև խնդիր էր դրել զբաղվածություն ապահովել սահմանափակ հնարավորություններով երեխաների համար, ավելի ուշ դարձավ կարևոր օղակ ներառական կրթության համատեքստում։ Այն նպաստում է հաշմանդամություն ունեցող երեխաների սոցիալական ներառմանը և նրանց նկատմամբ հասարակության դրական վերաբերմունքի ձևավորմանը։ Կազմակերպությունը հավատում է, որ բեմական արվեստը հզոր ազդեցություն ունի անձի զարգացման վրա։ Այսօր մեր ներկայացման առաջնախաղն է։ Մի քիչ հուզմունքը կա իհարկե, ես միշտ էլ որպես բեմադրող ռեժիսոր ավելի շատ եմ հուզվում, քան որպես դերասան։ Այս դեպքում առավել շատ եմ հուզվում, որովհետև բեմում երեխաներ են, ոչ պրոֆեսիոնալ դերասաններ են, և մեր համատեղ աշխատանք, որ արդեն ամիսներ, արդեն կարելի ասել մի քանի ամիս է, որ այս ներկայացումը բեմադրում եմ, այսօր հանձնում ենք հանդիսատեսի դատին, տեսնենք թե ինչ կլինի, Աստված մեզ օգնական։ Հասմիկ Խաչերյանը տեղեկացրեց, որ առաջիկայում թատերախումբը մասնակցելու է նրան հատիկ մանկապատանեկան փառատոնին, իսկ ծուռն ու շիտակը ներկայացումը պլանավորում են ցուցադրել նաև սահմանամերձ գյուղերում։ Լիանա Չիչակյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։